Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արմեն Մարությանի տանն ենք հենց նրան ենք բացահայտելու այսօր առանց փողկապի։ Նայեք, դով է ուխենյո, նրանք քրչող մարդիկ են, նայեք, ես տեսնում եմ նրանց, նրանք կարող էին օգնել մարդկանց, բայց չգիտես ինչի չեն օգնում, երևի նրա համար, որ զզվում են մեզնից, նայեք, դով է ուխենյո, ես տեսնում եմ նրանց պսպղածող աչքերը, նրանք թրչում են, պսպղալով շուրջը սպիտակությունից, դով է ուխենյո, նայեք, չէ, նրանք թրչումներ չեն, նրանք հրեշտակներ չեն, ու ես համոզված եմ, որ նրանք մի օր կիջնեն ներքև, այստեղ ու թագավորի վերջը կտան, ու ողջ աշխարհի դաժանության վերջը կտան, նայեք, դով է ուխենյո, նրանք իջնելու են հզոր բանակով, ու բախելու են բոլոր դռները, այնպես ուժեղ են բախելու, որ նույնիսկ ես եմ լսելու։ Տարիքի հետ եկող խոհեմության հետ միասին, նրա լրջության հետ միասին բավական հարստացան նրա խաղացած կերպարների տեսակները, ստեղծագործական տեսակը, խորությունը։ Արմեն Մարությանը բացի լավ դերասան լինելու, ինքը շատ լավ մարդ է, մարդ, որը կարողանում է ամենադժվար պահին գա կողքիդ կանգնի։ Մարդամոտ, հյուրասեր, միշտ բարձր տրամադրությամբ, միշտ հումորը անպակաս։ Մարդ, որը իր ամբողջ կյանքը նվիրել է թատրոնին, նվիրյալ բառիս ունի իմաստով։ Արմեն Մարությանը այսօր մեր ժամանակակից հայ թատրոնի ամենակարևոր դեմքերից մեկն է, հենասյուներից մեկն է։ Ինքը բազմակողմանի զարգացած մարդ է։ Նրա հետ շփվելուց մարդու տրամադրություն բարձրանում է։ Նրա հետ շփվելուց դու մոռանում ես սեփական քո խնդիրները, սեփական խնդիրները։ Մանկությունից են գալիս բոլորս։ Եթե դուք փորձեք տեղափոխվել մանկություն, Երևանում եք ծնվել, մեծացել։ Հա, ես Երևանում եմ ծնվել։ Խորեն Աբրամյանը մի անգամ սիրում էր այսպես զրուցել, ասեց, ես Երևանցի տղա եմ, ասեց, Ալբանդյան փողոցում եմ ծնվել, ես էլ ինձ ջահել երեխա ասի, ես էլ ինձ ոչինչ ասի, Ամիրյան փողոցում եմ ծնվել։ Երևանը մի քիչ հետաքրքիր քաղաք էր էլի, այդ Ալբանդյան, Ամիրյան, Սվերդլով, Սպանդարյան, Պուշկին, Թումանյան, ու պրծնում էր Երևանը, այնտեղ Սայաթ Նովա փողոցը չկար։ Հայրական տունն է ձերսը։ Ոչ, իմ հայրական տունը, որտեղ ես ծնվել եմ, Ամիրյան փողոցում է, որ այդ բակի անուն ասում էին Առագիլի հայատ, այնտեղ կար օրթոպեդիկ հիվանդանոց, հիմա կարծեմ KGB-ի ինչ-որ շենք է, դրա դիմաց այդ շենքերը չէին, սեփական սենց տներ էին, ու այդտեղ այգի էր, այգու կողքերը այդ սեփական տներն են, ես այդտեղ եմ ծնվել, որից հետո հայրս այդ Սարյան փողոցը, որ սարքեցին, դրա տեղը տուն առա, մենք տոքանդեցին այդ մեր տները, այդ կողքը շենքում տուն տվեցին, հետո ես որ ամուսնացա, հայրս մի օր եկավ, ասեց աղջիկս, մեծ աղջիկս մի տարեկան էր, ասեց, մետ ասեց այդ բանը ավտոտ բանը խոտուր ասեց, մետ տեղ են գնում, այդ նստեցինք, եկանք ստեղ այդ դիմացը, ուրո բացեց, բանալի ուներ էլի, ինձ բարձացի վերը, բարձացանք, եկան, բերեց այս տունը ցույց, դա սենց չէր, մենք ձևափոխել ենք, բան։ Սեփական տուն էլի, այն ժամանակ։ Այդպես բան, լավ ասեցի, հա, լավ տուն ասեց, շատ։ Հա, ասեց, հավանում ես, ասեցի, ասեց, առ, ասեց, քո համար եմ առել, վաղ այդ կնոջդ կվերցնես, ձևափոխեք, ասեց, ես ձեր հավեսը չունեմ, ինքդ չուներ։ Հա, ասեց, այս տունն էլ տեստեղ պատկա էլի, շենքը այդտեղ վերջանում է, ու այս տունն ա մեր, ասեց, մի օր այն ժամանակ սեփական տունը լավ չէր, մարդիկ գերադասում էին պետական շենքում ապրելու, ինչ պետական շենք, մոդա էր, իսկ ես այդ պետական շենքից կարգին երեք սենյականոց կվարտիրայից կնոջս դիգա էս սեփական տունը, բայց ես հո գիտեմ ես ինչ բանա, որտեղ ես սեփական տանն եմ ծնվել, այս այգին սարքեցինք, բան արեցինք, ու այսպես հետաքրքիր տուն ստացվեց ու մինչև հիմա ապրում ենք։
Ես գիտեմ, որ տան աշխատանքներով սիրում եք զբաղվել, հատկապես բակի, տանը խոհանոցում։ Դրա մասին լավ բան կա, եթե լավ չի, որ ես իմ մասին եմ ասում, բայց դենց հաստացվել, ես մեղք չունեմ։ Օրինակ ձեր կարծիքով Մհեր Մկրտչյանը, Ֆրունզը, տաղանդավոր մարդ էր, չէ՞։ Հա, ես էլ այդ կարծիքին իմ ուսուցիչն է եղել, տաղանդավոր։ Ես մի օր ասի, Մհեր Մկրտչյանը, ասի, դու տաղանդավոր մարդ ես, չէ՞։ Հա, ասի, դու տաղանդավոր մարդ ես, ամեն ինչ պիտի կարողանան անեն։ Հա, կարամ, ասի, ասի, ինձ հարց տան, որ չկարանա, էլի։ Ասի, օրինակ, թփով տոլմա կարող եք եփել, ասեց, հա, կարամ, ասի, էլ եփեք, ասեք, ասեց։ Այ, ես ապշել էի, այդ մարդը, որ դուք գիտեր այդ թփով տոլմեն, որ պիտի մի աղան մեջը տոմատ լցնեն, ասեմ, ռեհան լցնեն, ման լցնեն, որ համեմունքները լրիվ ասեց, բրինձը բան, սաղ, ոնց պիտի ջուրը լցնեն, երը ոնց պիտի փաթաթը, սաղ ասեց, ասի, կարող եք, չեմ կարող, բայց գիտեմ, ինքը չի կարողանում, ինքը գիտի։ Դուք և գիտեք, և կարող եք։ Ահա, հիմա ասմա ուր է տանում խոսքս քաջ որս կամ իգյուլի պես, հիմա ես ինչի ծերտամ, գլուխ կհանեմ։ Հիմա նայ, մարդիկ կան, դու շփվում ես այդ մարդկանց հետ, չգիտեն, ես ծառը, ես ինչ ծառա, չէ՞։ Ես էլ տերևը դուրս չեկած կասեմ, որ ծառը ինչ ծառա, ես սալորա, ես բալա, են նուրա, մարդ, չորա էլ չի ծաղկել, ես գիտեմ։ Ես բաներ գիտեմ, էլ հիմա չգիտեմ, գիտեմ։ Ուլիկը բան գիտեմ, որ նայում եմ մեկ-մեկ, ասում, ոնց Արման էլի, ասես բաներ ոչ չգիտեմ, մարդ կա չի անի, մարդ կա քիթա ամեն տեղ խոթում, հետո հասկացա, որ դերասանի համար դա շատ կարևոր է, ինքը պիտի ամեն ինչ իմանա, դերասանը պիտի ամեն ինչ իմանա, պտի իմանա, աղբեր, եթե դու լավ դերասան ես, պտի իմանաս, որովհետև մի օր դրա հետ բախվելու ես դու։ Շատ ճաշատեսակներ կա, որ յուրօրինակ է ձեզ մոտ ստացվում, նաև, դրանցից է նաև խաշը, ընկերները հաճախ են, չէ, ստեղ լինում խաշի, ձեր պատրաստած։ Շնորհքով մարդիկ ամեն ինչում շնորհքով են, տաղանդավոր մարդիկ, ինքը հրաշալի խոհարար է։ Ալլահին թույլել չի տալիս, որ ճաշե, բայց որ քո գործը չի, այսօր միսը ես եմ առել, ես կսարքեմ, Ալլա, դու գնա քո դերերը սովորի։ Հիանալի խոհարար է և շատ սիրում է հյուրասիրել և իր ձեռքով պատրաստած ուտեստը։ Շատ լսել եմ, անկեղծ ասած շատ չեմ օգտվել, բայց ես լսել եմ, որ այդ առումով, այո, որ սիրում է պատրաստել, սիրում է իր ձեռքով ամեն ինչ անել։ Ամեն ինչ, չեմ ասում խորոված, որ ամեն տղամարդամ, ճաշ կարող է պատրաստի, բորշ կարող է պատրաստի, ես ինչ գիտեմ, կերուսուս, ամեն ինչ։ Ընդհանրապես մի գրամ չի խմում, բայց սեղանի շուրջ այսպես պարուսրա, ոնց որ Արմենը մեր հետ հավասար խմել է, կամ բոլորի հետ հավասար, այսինքն ինքը կարողանում է այդ բալանսը պահել հարաբերությունների։ Եվ իրա ձեռքով ամբողջը բան, մենք արդեն պարոտ հաղարվոտ ես տեղեք կգաք իրենց տանը խաշը, որը շատ էլի համեղ, ընդհանրապես ինքը այդ խոհանոցային այդ բաները, հետո մեր այս խոսակցությունների մեջ չէ նստած, որ ասենք թե խոսում, ասենք աշլամա կամ չգիտեմ ինչ, ասում միսը բանը պամիդորը պետք է կտրտես, հետո բան անես, չէ բիբարը պետք է սկզբից լինի, բան ինքը տենց, հետո ինձ համար դա շատ, իմ համար դա շատ վայրի է, որովհետև ես ընդհանրապես չկամ։ Ավելի շատ սրատակ սերն է դեպի ընտանիքը։ Հիմա խաշի գաղտնիքն ասեմ, դուք սովորեն, դուք էլ սովորեք, արեք, այդ խաշի լավ պատրաստելը որն է, ուղղակի պիտի ոտը, ասենք, եթե վեց ոտ ես առնում, այդ լավ մաքրելը բան չեմ ասում, անոթա, հիմա դրա մասին չենք խոսում, եթե վեց ոտ ես առնում, պիտի վեց զինգ առնես, կամ ասենք երեք զինգ և կամ երեք կալենք, անպայման, հավասար, ու պիտի դնես էպես, ու մեկ էլ պիտի չափը իմանաս, չափը, երբ անջատես, ոսկորը դուրս է գալի, հետո հետո տեսնում ես ոսկորը ոտերի դուրս է գալիս, բայց զինգը դեռ չի եփել, պիտի իրանց հանես դուրս, որտեղ արդեն եփել են, նա լավ էփի, հետո նա մի խոսքը, այնտեղ պրոցես կա, պիտի կարողանաս ճիշտ անել, որ խաշը խաշի նման, թե չէ նենց մեկ-մեկ ես
Nu am xasi, lav, nu am nepune, banciu nu am asoli, si har ceva bogocum. Baiți, ban, avra, heto vor rasme, nu asen kine, sa asme vonțeri, de bulionere. Zerta ne xasi se gani surti of care în havac fum ban malțion. Da, trau tradiția aia. Havac fum, havac fum, șat martic. Mi percu periodul vidic pentru din numa de pe care vor xașe este xar cumenk, naspăgăm zov banov, tânmenk, băcaiu menk, atum, ande glava eli, hova aveli, abovian. Din numa anker nere sengalis. Cât des mi banase. Bolor endera sandere orun ki menker, nandran bolor tahanda vor. Ies an tahand matcanse tangeris ce manu. Ankera shali, ankera armena. Հատկապես ճանապարհի ընկեր, որ հետ կարող չի ձանձրանալ իմ կյանքի բոլոր դժվարին եւ ցանր պահերին իմ ընկերներից առաջինն էր Արմեն Մարությանը առաջիններից մեկը որ միշտ այդ պահին առանց որևէ անսպասելի հայտնում էր իմ կողքին ինքը շատ լավ ընկեր է Ինքը փառահեղ ճանապարհի ընկեր է։ Ինքը մեն քիչ մարդկանցից է, որ կարողանում է շատ լավ ճանապարհի ընկեր լինել։ Փոքրիկ կենցաղային հարցերում, որը արդեն այս դեպքում արվեստի հետ կապ չունի, կենցաղային հարցերում ինքը շատ շատ կորեկտ է, շատ մտածված է իր մոտ ամեն ինչ, իր մոտ ամեն ինչ հստակ է, իր մոտ չի կարող լինել ինչ-որ այնպիսի հարցեր, որ ասենք ինքը իր համար չի պարզել։ Նա լավ ընկեր է և գիրի ընկերության գինը։ Ժան Նշանյանը իմ լավագույն ընկերներից մեկն է, մի անգամ եկավ Երևան, ինքը Ամերիկայում է, Ասեցի գնանք մեր տուն, խաշ էի եփել, ասեցի խաշ կուտեղ ասեց, հա, քո խաշը գնանք, եկանք։ Գիտես որ խաշերից են, որ այնքան երկար էի եփել, որ արդեն բաներ էլի են։ Հավիսար։ Սած ուրիշ բաներ էլի, սա կերավ, երևի մի 20 տարի անց է, 30 տարի, այդ խաշը այդ տղեն, հա, հիշում, այ մեզ հաղորդումն եք ասում, ճիշտ ասում։ Պարոն Մարության, 71 թվականից դուք Սունդուկյան թատրոնում եք, առաջին դերը փոխարինում էիք, չէ, ինչ-որ դերասանի ճիշտ եմ հիշում։ Առաջին դերը խաղացել եմ Արա Գեղեցիկ ներկայացման մեջ, 17 տարեկան էի։ Համպատրաստեց ինքը մտաբեմ բեմադրության Վարդան Աջմյանին էր, Եվրիպիդ, և ինքը խաղաց այդ գլխավոր դերը։ Փոխարինում էիք դերասանին։ Այո, փոխարինեցի Յուրա Ամիրյանին, որովհետև ինքը ինչ որ առիթով բացակայում էր Երևանում, պրոբլեմ ուներ, ինչ ուներ, և Վարդան Աճեմյանը Վարուժանի դերը ինձ վստահեց, բայց այդ ժամանակ դա վախենալու մի, այդտեղ ճահել չլինեի, երևի չխաղայի, որովհետև հիմա որ ասեմ, կվախենաս։ Նա բեմի վրա Խորեն Աբրամյան, Բաբկեն Ներսեսյան, Լուսյա Հովանեսյան, Մետաքսյա Սիմոնյան, Մարգո Մուրադյան, Ավետ Ավետիսյան ու գլխավոր ձերերից մեկը 17 տարեկան 17 կամ 18, հիմա լավ չեմ հիշում ու ես խաղացի, բայց այն որ ասում է, ինչի են պատերաստանում 18 տարեկանից 18, 19, 20 համարձակուց այո, որտեղ վախ չունեն, մեռնելուց չեն վախենում իրանք, չէ, հենց որ մի քիչ մեծանաս մեն հաշվել, սենց այդամ խփեն գլխիս, սենց այդամ դրա համար են տանում, որովհետև իրանք ես թվում իրանք անմահ են։ Այդ հենց ինձ թվում էր ես անմահ եմ ու խաղացի։ Դա բան չասեցին, հավանեցին, դե համել երիտասարդ ես ասում են, այն հայտնի բանը գիտես չէ, որ Եզդին գնում է իր Եզդի ընկերոջ տուն, իր այդ տղայի հետ, գիշերը քնում են, առավոտը վեր են քնում, հագնվում են, որ գնան, ես Եզդին իր ընկերոջ հետ խոսալով գնում եմ, եկել է տանտերը տերմա, որ իր պարանը սենց գնում է, նայմա տենում եմ, տղան կապելա ոտից գողանում է, քարը վերցնա, որ խփի, հայրն ասում է, մի րոպե էլի ասում է, մի խփի, առ այդ պարանի փողը վերցրու, երեխ ու աչքը մի վախացրու, հիմա երևի ասենք նույն Խորեն Աբրամյանը նույն, ես իմ Ավետ Ավետիսյանը, Լուսյա Հովանեսյանը կամ Մետաքսյա Սիմոնյանը, մտածեցին ես երեխ ու աչքը չվախացնենք, թող խաղա, սենց բաներ կա էլի։ Եվ բացվեցին թատրոնի դռները ձեզ համար։
Ce e statul ăsta are ca nor? Tasne hingla, tas chor, tas kianka, kianka, zeva vorvuma, uie să închelem tatra. Uie să tăiem tândel. El ce mă sun vor, mer aprat kianki, e tasne cani, tas chor, tani, nu te-i cani, trani, ce to, ișcane să apru, drag, ale chesne, lani, canace să le lu, e ponce să apru. Mie patron, aha. Hajuriți, aveli de reș. Շատ, համի 130 Et ամեն ինչից բարձր է այդ կոչումը ինձ համար, հիմա կասեմ, մի առիթով Սոս Սարգսյանի մոտ էի գնացել, ինքը ռեկտորն էր, դուրը բացեց, Սոս Սարգսյանի, հազիվ մի կարգին մարդ եք էլ արեքը, ասենք խոսեցինք, բան արեցինք, չէ բաներ հարցրեց, ասեցի, ինքին շատ էր սիրում, ես զգում եմ. Ես քեզ մի բան եմ ուզում ասել, քան ժամանակ. Tu շատ զարմանալի ես տղայ ես գիտես, ես քեզ հետևում եմ, այ տղա դու ինչ խաղացիր, լավ խաղացիր. Դա ինձ համար, ինչ ասեմ էլի, թե փշակավում եմ, ամենամեծ կոչումն է. Եվ մի հատ էլ այդպես մեծ կոչում ունեմ, որը չեմ փոխի ոչ մի բանի հետ. Ես դա կոչում եմ համարում. Գնահատական եմ համարում. Վարդուհի Վարդերեսյանը, որին ես համարում եմ մեծագույն վարպետներից մեկը հայ բեմի, ինձ համար, Հիսուս Քրիստոս, մնացածները թող չնեղանան, նրանք իրենց տեղն ունեն, բայց Վարդուհին ինձ համար ոնց ասեմ, որ ժողովուրդը դուք ճիշտ հասկանաք, ունենք Ֆրունզ Մկրտչյանին, մհերին շատ եք, չէ գնահատում մեծ, ինձ թվում էր, որ ինքը այս կանանց մեջի Ֆրունզ Մկրտչյանն է, այդ տենց քան սիրում է իրան, իր արվեստը. Ամեն անգամ ինձ տեսնելուց ասում էր, բարև ենթավարպետ. Եվ ողբեր ասում ես, կինը ինչ ուզում ես, ինչի ենթավարպետ. Էլի ենթավարպետ, մի ասի, վարձի կարնա, բայց ինչի ենթավարպետ. Որովհետև դեռ վարպետ չես դարձել զավակս, ուսենց, երևի կերանում, հաճույք էր ստանում, հետո տարիներն անցան, իրար հետ խաղում ենք, բեմի վրա ինքը խաղում է, Իշխանուհի, ես խաղում եմ Վանահայր, Շանթի հին աստվածներում. Հետո եկավ, հասավ, խաղում եմ Գոյա. Համի վերջացել է, ժողովուրդը շատ լավ է ընդունել, բան դրա մասին երևի հետո ուրիշներ եք ասեն, կամ չեն ասի, չգիտեմ, կամ այնքան լավ եմ խաղացել, կասեն, արի չասենք, թող մեռնի, ճանդամ ասեք, ես ու գիտեմ, ինչ եմ արել, լավ, հարց է այդ չի, հիմա հակնվում եմ հոգնած, ինքը այն բարդ դերերից է, էլի վերջում շատ լավ հոգնում եմ, բան հակվում եմ, մեկ է դուրը լեծում են, ովա, բաց արա, յո, որ Վարդուհի կապրոնը, մենց ու պանը խալաթը կցիվե, հա Վարդուհի կապրոնը ջան, տղաս արդեն վարպետ ես դարձել, ասեց ու գնա, դա ինձ համար այդ գնահատականներից մեկն է, դրանց հետո ինքն ասում էր վարպետ, ոնց ես վարպետ, այսինքն ես այդպես տեղ եմ մեծացել, ես մեծացել եմ մի տեղ, որտեղ չէին թողի գլուխդ բարձրացնես, գիտես, այն օրը կցեին, որ կվնգստաս շամպես. Հիմա տենց չի, հիմա գիտես ոնց է, հիմա ոնց ուզում ես խաղա, այն մեկը, ունենց են դաս իրակել իրան, ասում ես իրոնից լավ խաղա, ախպեր խաղա, ուղղակ ես խանգարում. Բան Մարության, իսկ ինչ է կարծում, հեշտ գործընկերեք, հեշտ է ձեզ հետ համագործակցել, աշխատել? Դրա մասին կարող են խոսել իմ կինը, որը հաճախ է լինում իմ
Խաղընկերը, Տիգրան Ներսիսյանը, որի հետ շատ հաճախ ենք մենք բեմում հանդիպում, Արմեն Էլբակյանը, որի հետ մի քանի անգամ բեմում հանդիպել եմ. Եվ հեշտ է, եւ դժվար, որովհետեւ ինքը իր ուրույն տեսակը, իր մտածողությունը ունի թատրոնի մասին, շատ մեծամեծ հետաքրքիր ռեժիսորների հետ աշխատել եւ մեծ փորձառություն ունի. Շատ ազնիվ է բեմում. Խաղընկերոջ հետ, դա շատ կարևոր է։ Իրոք գործ ունենք անսահման ամպլիտուդ ունեցող մի դերասանի հետ, որը կարող է փայլել և կոմեդիաներում, և դրամաներում, և ինչպես պարզվեց նաև ողբերգություններում։ Ինքը այն հինց համար համենայն դեպս այն հազվագյուտ դերասաններից է, ինձ համար կոլեգա, խաղընկեր, որի հետ բացարձակ դժվարություն երբեք չեմ ունեցել։ Դերասանության մեջ այսպիսի մի կարևոր խնդիր կա, եթե քո պարտնյորը լուրջ դերասան չի, այդ դժվար է խաղալ, ինքը քո կյանքը գուտի, պարտնյոր հասկացողությունը դա դերասանական ԱԲԳԴ-ի մասերից մեկն է, ԱԲԳԴ-ը ենա, լավ, ենա, ինչի, որովհետև լավ պարտնյորը պետք է կարողանա չխանգարել իր պարտնյորին, ժամանակին հետ քաշվել, ժամանակին տալ ռեպլիկը, ժամանակին կողք գնալ, որ նա երևա, բեմի վրա չծածկեմ իմ պարտնյորին, թե չէ ես տեքստ եմ ասում, ինքը գալի դեմդ կանգնում է, բարդ բաներ են, դրա մասին ռեժիսորը պետք է ասի, իրենք պետք է ատենց ըլնեն։ Դերասանությունը ունի մի ներքին կանոններ, որը պիտի պահես, այն էլ Սունդուկյան թատրոնի բեմը։ Սունդուկյան թատրոնի բեմին բեմում դերասանների մի հոծ բազմություն խաղում է, այն հինգերորդ կարգից են կոմ, չէ, արես աղբեր, ես ինչ ասում ես աղջիկը կամ ես տղամարդը, ինչի մասին էր խոսում, այնտենց բարդ բան է մի խոսքով, դրա համար պիտի կարողանան տիրապետեն դրա կոչումը տեխնիկա։ Ոչ թե ինձ, այլ Պիկտենի մոտ էր եկել։ Լսեք Պիկտենովը, պարլամենտի համար առաջի կնամողը, ոչ մեկին պատ չի թողնում, ինկա Պիկտենը։ Լսեք, դուք ինձ ում տեղնեք դրել, բայց չէ որ սա ձեր առաջին ժամադրությունը չէ։ Միանգամայն ճիշտ եք, երիտասարդ, միանգամայն ճիշտ եք, հանդիպումներ եղել, ես անընդհատ փորձել եմ ձեր գեղեցիկ, ձեր հմայիչ, ձեր ապշեցուցիչ, անտանելի ապշեցուցիչ, դուք որտեղից գիտեք, ձեր անտանելի ապշեցուցիչ կնոջը ետ պահել Պիկտենի ապականող ազնվությունից, բայց ապարություն, նա անողելի Դոն Ժուան է, դուք կարծացել եք Մոլերի Դոն Ժուան։ Բարմարության, Տիկին Ալայի հետ ծանոթացակ ստուդյայում, բայց ինձ թվում է, որ չի եղել ժամանակ, որ ձեր կյանքում Տիկին Ալա չի եղել, սխալվում է։ Ես ձեզ ինչքան հիշում եմ Տիկին Ալան ձեզ հետ։ Հա, դե որովհետև ճիշտ հանդիպումից է կայանում։ Ես այդ պատմությունը մի հազար անգամ պատմել եմ, ես մեր հայ ժողովուրդը երեկասի արա դես այլ հոգնածրեց հասմա։ Բայց ասեմ, կարևոր է, որ լինի հոգևոր սեր, չասեմ, կապ ասեմ, որ այդ կապը լինի, որ որպես ինչ-որ բան խանգարում է այս աղջիկը, որ հա կողքը տա, լավ, որ կողքը չի, ուր արա, ուֆ, սենց բաներ կա աշխարհում, որպեսզի դիմանաս դու այդ կնոջ հետ, ինքը լավ է հիշում այդ թիվը 46 է, 47 է, ես չեմ էլ իմանում, ես չեմ, ինձ թվում է, թե երեք է դա, որովհետև եթե դա ճիշտ է կատարվել, չէ, դա միշտ է։ Տիկին Ալան հարևանուհին էր, ես Չերեմուշկայում էի ապրում, ինքը սովորում էր ռուսական դպրոցում, ես հայկական, առավոտները վազում ենք, մի օր տեսացի սիրուն աղջիկա, ասես ուզենակ դերասանուհի դառնաք, իբրե ես արդեն մի դերասան էի, նրան սովորում էի, ինչի՞ չէ, այտենց ես ասեցի Սունդուկյան թատրոնի ստուդիան ունի, կարող եք գալ, հետո Նարեկ Դուրյանի մայրը ստուդիայի վարիչն էր, Նարեկը բան արեց, բերեցին, ընդունեց, շատ չանցած միանգամից Արմեն Մարությանը հետ ամուսնացա, որտեվ Ալան գեղեցկուհի աղջիկ։ Մեր ստուդիայի ուսանողին էր և այդպես փոքր ասակից ձեռից բռնեց Ալային ու
հրաշալի ընտանիք կազմեցին։ Արմենի նման ընտանիք սիրող, ընտանիք հարգող, իր հարազատներին գնահատող, իր հարազատներով ապրող մարդ շատ քիչ կարող ես գտնել։ Դες բան չկա, որ ավան գնա հերոստատեսություն կամ ինչ-որ մի տեղ նկարահանման թողնեն հերոստատեսության կամ այդ նկարահանման խումբը տաքսիով ուղարկի, սա Արմեն Մարությանը կլինի գիշեր, կլինի առավոտ ժամը 5-ը, ինքը պետք է գնա կնոջը տանի, բերի էսա նրանց սերը։ Արմենը իր ընտանիքի համար անում է ամեն ինչ և արել է ամեն ինչ։ Իր կյանքում դա մի այլ կետում է, որտեղ որ ոչ ոք մուտք չի կարող գործել և առանձին էսպես փայփայում է ինքը դա, որտեղ թե ինչպիսին է նա ընտանիքում, թե ինչպիսին է նա իր կնոջ հետ, Ալայի հետ, մեր էլի ընկերոջ, էլի խաղանկերոջ, ինչպես է ինքը իր զավակների հետ, իր բոլորը, ովքեր իրենց շրջապատում են, ինչպիսի հոգատարություն, նա անում է անհնարինը ընտանիքի համար, սա գիտեք ինչ լա, շատ գնահատելի բան է։ Այդպիսի նվիրված ծնող, այդպիսի նվիրված պապիկ, այդպիսի նվիրված ամուսին, կարելի է մատների վրա հաշվել։ Եվ շատ լավ խաղանկերներ են, իրենք Ալան շատ հետաքրքիր տեսակ ունի դերասանական, որը ամեն տարիքի հետ տարբեր կերպ է դրսևորվում։ Ես գիտեմ, որ մի բան, որ թե ինչպես է Արմենը սիրում Ալային և Ալան ինչպես է սիրում Արմենին։ Մաքսիմ Գորկին հանճարեղ գործ ունի Հատակում։ Այո։ Այստեղ բարոն եմ խաղացել, դեղ Սացինը ասում է, ինչի՞ չես աշխատում, Լուկան ասում է Սացինին, Կոնստանտին, ինչի՞ չես աշխատում, որովհետև ասում է, երբ չեմ աշխատում, որովհետև հարմար աշխատանք չկա, որովհետև երբ աշխատանքը հաճույք է, կյանքը լավ է, երբ աշխատանքը պարտականություն է, կյանքը ստրկություն է, բանն է, երբ որ դա ամեն ինչը սիրով արված, դա հաճույք է, երբ որ դա պարտականություն է, այդ կինը քո համար, դա ստրկություն է, դրա համար այդպիսի զույգեր կան, որ երկար չեն դիմանում, տապալվում են, կործանվում են, դե իմ իրենք ինչ մեղք ունենեն, վերևում այնքան բանա որոշում, ինչ անում մեր գլխին, մենք էլ չենք իմանում։ Սա էր առաջին հայացքից։ Դե երևի, դա գիտեք ինչ, դա մի քիչ ինձ սենտիմենտալ պրիմիտիվ բանը, բայց ես չեմ կարող դա ասեմ ինչա, դա երկրագնդի վրա ամեն մարդ ունի իր կեսը, մի կարող է այն մեկի կեսը Կոլումբիայում է, ինքը ստե դրան մանա գալի, չէ, դի բախտը բերի, ասենք ինպես, որ իյա, ես աղջկա հայրը, ավարը բան վերջացնում է իր ծառայությունը Պոցդամ քաղաքում, ինքը լինում է 5 տարեկան, դրա հայրը որոշում է, որ ես ու ինքը պետք է հանդիպենք, վերցնում է քարտեզի վրա, ասում է, որ երկիր, որտեղ ես ուզում գնա Սովետ Միության մեջ, ասում է Հայաստան։ Ախպեր, գալիս է Հայաստան, գերիք չէ, նա կոնդում էլ ապրում են, այս աղջիկներ վերցնում է, գալիս է Սունդուկյան թատրոն է մտնում, ու տենց հանդիպում է տեղ ունենում։ Եվ նույն բանը կարող եմ ասել դժբախտությունների մասին, որ իմ գլխին եկել է, որ այդ հարցը դու էլ չտաս, ազատում եմ քեզ այդ պարտականությունից։ Այդ ոնց է լինում էլի, որ այդտենց ամեն ինչը համընկնում է, որ գալիս է, որ այդ պատահարը լինում է, չէ, կարող էր, չէ, մեկի գլուխը ցավեր, ասել, մի րոպե կանգնի, մի բաժակ ջուր խմեմ, կամ կանգնի, մի հատ դուրս գնամ, կամ, չէ, պտի գա լինի դա, ով է որոշում, ինչի է այդտենց որոշում։ Անբացատրելի մի բան տեղի ունեցավ, բայց այդքանից հետո ես ինչ-որտեղ ուրախ եմ, որ նա իր մեջ ուժ գտավ, իր մեջ գտավ այն ստեղծագործական ներուժը և շարունակում է աշխատել, շարունակում է ստեղծագործել։ Պամելա, հագնվիր և գնահ տուն, Պամելա։ Ռիչարդ, սա ով է։ Սա Ֆրեդն է,
Գյորգի եղբայրը։ Այդպես է դիտել։ Գյորգ, ի՞նչ է կատարվում նրա հետ։ Ռիչարդի կատարվում Պամելա տղան խոզի պես հարբել է Գյորգի հարսանիքին։ Հարսանիքին։ Այո։ Գյորգ, այդ դեպքում ինչու է ինձ ասում դդ։ Ոչինչ չի ասում, խանգվել է։ Գնաթում Պամելա։ Պարոմարության տիկին Ալայի հետ տանը միասին, աշխատավայրում միասին, հեշտ է։ Շատ։ Հասցնում է կարոտել իրար։ Մեր մոտ հակառակն է, եթե ինքը չի լինում շատ վատ։ Հրաշք է։ Նույնն է իր մոտ, հա, որովհետև այդ բանը հակասահակա։ Մի հատ լավ ընկեր ունեմ, Աշոտ Ղազարյան, սրանց տուն, որ գնաս, իր մասին հաղորդում անելու, չնայած չես գնա, որտեղ ինքը հայտնի հաղորդում անող։ Ու շատ կգնա, ինքը բան չի անում ինքը։ Մի հատ հիանալի կին ունի, որին ես շատ եմ սիրում, Մելանը, Ալանն էլ է շատ սիրում։ Ես Աշոտը, Մելան, մի հատ բան է, բեր, Մելան, Մելան են տար, Մելան, հլի մի հատ են գիրքը, Մելան, Մելան, սենց ո, ինքը չկա, Մելանը, Մելանը սենց վնգում է, վնգում է։ Համեն օր ասում եմ, դեստեղ նստելու եմ, որ հիվանդ եմ, ասում եմ, Ալա մի հատ է, Ալա մի հատ է, Ալա մի հատ է, մեկ է տնան դուրս են ասել, լսիք, ինձ կամած, կամած դարան կոմելան։ Այսինքն, ընտանիքը երկար կարող է դիմանալ մի կարևոր ֆակտոր, ասեմ, որ դու հիշես, մանաս դա։ Եթե այդտեղ կա հումոր, դա կարող է ինչ-որ չափով գոյատևել։ Եթե դե հումոր չկա, հումոր, ու բացակայում է, եթե ինչ-որ ունեց վախենալու ընտանիքա, չէ՞, հեռու մնացեք տենց մարդկանցից, դրանք վախենալու տեսակներ են, չի հումոր չունեք դուք։ Ունենք ես տենց մարդիկ գիտեմ, անեկդոտը պատմում ես, ասում են, ա դալշը, դալշը ինչի ո՞վ ուտողում ենց մեջ, դալշը ապրծել է։ Հումորը փրկագոտի է կյանքի հորձանուտում։ Ապրես։ Դուք այն համարձակներից եղաք, որ առաջինը սկսեցիք նկարահանվել հեռուստասերիալներում։ Այսօր այս մասին որևէ խոսք ասել կամ ինչ-որ բան ասել թերևս անիմաստ կլինի, որովհետև այս սահմաններն ենք արդեն անցել ու հասկացել ենք, թե դա ինչ է իրենից ներկայացնում, բայց դուք այն համարձակներից եք, որ առաջինը, չգիտեմ, բառը տեղին եմ ասում, համարձակություն ունեցաք մտնել այդ դաշտը։ Գիտեք ինչ, դա ֆորմատ է, չէ՞, հեռուստասերիալը ֆորմատ է, որը ցավ աշխարհով ընդունված նորմալ բան է։ Հարցը նրանում է, որ բարի եղեք դա մարդավարի անել, ուրիշ բան չեմ կարող ասել, աննամուս բաներով մի զբաղվեք էլի։ Հիմա նայ, այն օր նստած եմ տանը, հեռուստացույցի այդ ալիքներն եմ փոխում, դե դուք էլ եք, չէ՞, դե փոխում եք, որ բան չի լինում նայելու, սենց այդ մեզ վերևի շտմես ներքև, մեկ էլ հանկարծեցի գոռալ, Ալա, Ալա, Ալան, ի՞նչ ա եղել, այաղ չի արի, ասեցի, բոլոր ալիքներով նույն սերիալն են ցույց տալիս, այդպես պետք չլինի, ինչո՞ւ պիտի սերիալը քայլ առաջ ունենա, որը մեզ մոտ չունեցավ այդ քայլ առաջը, մենք սկսեցինք վերջից, հիմա գնում ենք հետ, այսինքն, երբ որ մենք արեցինք որոգայթ, մենք շատ լուրջ էինք մոտենում, Հարություն Մովսեսյանը, ես, մնացած բոլոր, Ալբերտ Սաֆարյանը, բոլոր դեր, Ալա Վարդանյանը, բոլոր դերասան, դերասանուհիները, ահա որ դաժե չդերասանները, որ հետո մահացան, լրջությամբ, այսինքն դերասան չէին, բայց նկարվում էին Գոքորը եւ Արամը, զարմանալիորեն լրջությամբ էին մոտենում այդ հարցին։ Դու պատկերացնում ես, հիմա մեկին ասես սերիալում Արմեն Մարությանը, որ արել է 3 տարի, սենց այն բանը, որ տարել է իր մերը, ուրա, կասի է, եթե դքան ոնց պտի խո, չէ, չի անելու, բայց մենք այդպես էինք մոտենում, որովհետև մենք գալիս էինք թատրոնից։ Ինչ ա դերասանությունը, դերասանությունը, հատ Վալերի Թումասյանն ենք հետաքրքիր տղա, որ սենց հեշտ խոսում եմ, սենց մեկո համար հեշտ է, տաղանդավորված հանգիստ, չի կարում անի, ասում է, ինչ ես ուզում այդ մարդուց, հասկանում ես, ինքը չի կարում անի։ Այդ ասում եմ, դա հեշտ ասում է, դեմ, ասում դու կարողանում ես, կո համար հեշտ։ Ես միշտ ասում եմ, ու ձեզ էլ եմ ասում, բոլորին ասում եմ, դերասանությունը լավ դեր խաղալու համար, բարդ բան է, դու որ պիտի գտնես տեսակը, բանը, չգիտեմ, պրոտոտիպը ինչ է, սա է, բացի դրանից մի հատ կարևոր ֆակտոր կա, դու պիտի գտնես նրա պլաստիկան,
այդ հոգոլը ես որ խաղում եմ, ոնց է ման գալի։ Հոսենց Արմեն Մարությանի պես չի ինք ենք մի քիչ, ես եմ ման գալի։ Գլուխս ես մի քիչ ենց անում, ես ենց եմ անում, ինքը ուրիշ ձևի է քորում, ուրիշ մարդ է, հասկանում ես, իրա պլաստիկան ուրիշ է։ Եմ իմ էր վիճակն էլ վիճակցանք, ես 130 դեղ եմ խաղացել, այդ քան պլաստիկա պտի ուսում, բայց պիտի անես, դայակո գործը։ Դրա համար Խորեն Աբրամյանը, որին ես համարում եմ մեծագույն վարպետ, ինձ համար, ասում էր, լավ դերը, լավ խաղալու համար, մի քիչ պտի առողջությունդ կայքայես։ Այդպես չի լում, էր ունեցած եկամ առողջեկելում, խաղացի գնացի, ես նայեմ եմ աղբեր, իմ ձեր հոգում մերնեմ, ատենց խաղում են, ունդից ասում են լավ է խաղում, ինքն էլ ունես լավ ուրախանում, ատենց բան չկա, ես տեսնում եմ, ես տեսնում եմ, որ դու դերը խաղալուց կո հոգին չի ցավում, հոգիդ պտի ցավա։ Ժլաջան աշխատող, կլնի գիշեր, կլնի առավոտ, նա եթե գործ կա, պտի գնա անի։ Աշխատանքի ժամանակ տարիքը նորանում է, երիտասարդի պես էր աշխատում, իրեն չի խնայում։ Այդ նվիրվածությունը, կարող էր այդ պրծներ գնար կինոստուդիա, կինոստուդիայի հետ կարեն ժամանակ այն նաև ֆիլմի թարգմանություններ, դուբլյաժ էին ասում, գնում էր ընդեղ, ամբողջ օրը վազքի մեջ։ Իսկ Ֆրունզիկ Մկրտչյանը, այդ Թվիլիկի ակտյոր, դեր ասում էր, հնենց պտի խաղաս, որ պոչկ է կտրասում ազգաս, ես ինչ ասում։ Միարդ ունեմ ճայել կարովասյան ես ինչ ասում է, բան ես իրանիս լավ խաղամ, դե լավ խաղացեք, ենքան լավ խաղացիք, վերջը եկաք հասակ մեմունության աստիճանին, զբաղված եք մեմունություն անելով։ Եվ ներկասում է արվեստի տեսակ որպես։ Ապրես։ Ամենացավալին դա է։ Ինձ խելոք ես։ Պարոն Մարության, հաջողության հասնելու գրավականը ո՞րն է համարում։ Ինձ թվում է, որ հաջողությունը այտենց չի, որ հոպ հաջողություն, այտենց բան չկա, դրա համար ժամանակ է պետք։ Պարոն Մարության, իսկ ինչ է կարծում, ինչ թերություն ունեք։ Ուտես մարդ կա ու թերություն չունենա, ունենա էլի։ Պարոն Մարությանը, չկան ես գիտեմ, չկան ես եմ ճանաչում, թերություն չունի։ Էմոցիոնալ ֆոնի վրա արագ որոշում կայացնել։ Գուցե չափից դուրս էմոցիոնալությունը։ Լավ կլինի իր թերությունների մասին ինքը խոսի։ Ասեմ, ես եղել եմ լավ ամուսին, եղել եմ հիանալի հայր, եղել եմ լավ պապ, թերությունը ընկերներիս հանդեպ լավ եմ եղել միշտ, ասեմ, ես են դերասաններից եմ, որ կարողանում եմ իմ ընկեր դերասանին լավը նկատել, գովել, դա քիչ կան է դաս մարդիկ։ Այո, հատկապես թարգմանը։ Շատ տխուր է, բայց տենց է, բայց ես վախ չունեմ, չգիտեմ ինչից է, ես որ լավը տենում եմ, հիմա որ գնաք սերիալներում նկարվում եմ, այդ եթե ես որ այդ պլաստիկում եմ, այն օրը որ չի կարանալու խաղա, այդ օրը խաղալու է, որովհետև ես գնացել եմ, ինքը գիտի, որ ինչ անի, ասել եմ լավ, ոչ թե ինքը շատ լավ է, չէ, ես դա ասում եմ, որ ինքը լավ, որ ինքը կարողանա այդ բարիերն անցնի։ Հետո ես տենց մի հատ բնավորություն ունեմ, որ մտնում եմ մի տեղ նկարվելու, վերջ, այդ ֆիլմը աշխարհի ամենալավ ֆիլմն է, այդ սերիալը, տենց բան կա իմ մեջ։ Բա դա մենք ենք, բա ինչ անենք, մենք մեզ սկսենք փնովել, չէ։ Հետո որ պրծնում, հա, որ գալիս եմ տուն, ջղայնանում եմ, փնովում եմ, բայց ըտը իմ համար աշխարհի ամենալավ սենց բաներ կա։ Ես թերությունները չգիտեմ ինչ թերությունը, ավտո լավ քշում եմ, լավ լողում եմ, ձի եմ քշում հիանալի։ Խորոված եք անում լավ, նարդի եք խաղում լավ։ Լավ ուժեղ նարդի եմ խաղում, դժվար է ինձ կրել եմ։ Նարդի Արմեն Մարությանի հետ ոչ ոք չի կարող խաղալ, հրաշալի նարդիստը, մեր չեմպիոնն է։ Լավ շախմատ եմ խաղում, ինչ ասես, լավ կարում եմ անել, ամեն ինչից շատ լավ չէ, բայց կարում եմ անել։ Այդպես կարտի խաղ չկա, որ չխաղամ, պոկեր, պրեֆերանս, աչկո, ամեն ինչ խաղում եմ, ինչ չեմ կարում, մի բան կլնի էլի, որ երգում եմ, պետք է երգում եմ, պետք չեմ երգում, ու չասեցի բանի պես եմ երգում,
Caruzo-i pes, baiți. Gideți inci. Ete la, ete hokoves ierkă. Aia. Ierkăt stațima, ete ce, naiaț. Naiaț. Ahcicăs, or ima cica meset, ci, uvaki meset, ci, ima marca. Asume, e ce, ci caru, e zanciuni. Asume, spune, cica papa zanciuni, că zanciuni, că ișu hoțiun, ce, ne-i vânz, asume, tenți. Երաշտական ժողություն, Ելո ջան, եթե ես իր հետ աշխատեմ երկար, ինքը հիշի կերկի, չի երկող մարդ չկա։ Ստուդիան, որը դուք ավարտեցիք, որոշակի ժամանակահատված չէր գործում, ձեր ջանքերով վերաբացվեց ստուդիան ու այսօր դուք ղեկավարում եք։ Այո, բացեցինք, մենք 6 Ես կարծում եմ ու վստահ եմ, որ որոշակի խնդիր դրվեց։ 7 տարի այդ ստուդիան գոյություն ունեցավ, հիանալի շրջան ավարտներ տվեց, 7 տարվա մեջ մենք 6 ամեն տարի մենք տվել ենք ավարտական ներկայացում, դիպլոմային ներկայացում, Ազորի Ձեսցիխի, որը մտավ Սունդուկյանի ռեպերտուար, Բելասնյուշկայի Սեմ Գնոմը, որը մտավ Սունդուկյանի ռեպերտուար, այսինքն այնքան երեխեք այնքան լավ խաղացին, որ և այդպես նադնի արեցինք, և հետաքրքիր բան էի ես մտածել, հիմա այդպես լավ մտածողներ կան, այս չլինի, որ ես իմ ովը, բայց դե հիմա, այդպես թատրոնի տակով, որ անցնում ես, այդպես հետաքրքիր ասենց անցնում ենք, ասի ես մեր բեմի տակն է, չէ, բեմ ասեցա, ասելի մետ բացեք մտնենք, մտանք, առաջ դե կարելի է ներկայացում խաղալ, ասեցին դա մեծ տեղ ասենց, ասեցին դա ասեցին նադնի է, չէ, նադնի է, ատակում խաղանք, ստեղ երեխեքը թող խաղան, ոչում սարկեցին բան արեցինք, աբիշնը մենք ներկայացուներ ենք խաղում, որ բեմի տակից պարձանում ենք վերև, չէ, լուկ կա, հիմա հակառակը, վերևից իշնում էին ներքև նադնի խաղացին, ժողովրդին բերեցինք, նսացրեցինք, Մոսկվայից ինչ-որ կորեսպոնդենտներ եկել, մեկը վազում էր, անդրադարձ ասում էր, ով է մտածել, ով է մտածել։ Այն հայտնի անեկդոտի պես, որ ես Մոմիցով էր, հանգստացի ինձնից ծուվարտուշի, ասի հանգստացի ես եմ մտածել։ Ֆրունզը ասում էր, հադրոնը բանը ինչը, որ լավ խաղաս, դիմացի մայթում կարաս խաղաս, չէ, ու ան խաղում են, դիմացի մայթում խաղում են, ինչ-որ մեկը խաղում է, ժողովուրդը հավաքվում նայում է, այդ ինչ անում, այնքան բնական է դա, որ ժողովուրդը հավատում է։ Արմեն ունի նաև լավ նմանակելու հատկություններ, որտեղ ես երբ որ թատրոնում պատանի հանդիսատեսի աշխատում էի, ինձ հետո պատմեցին, Արմենը գալիս է թատրոն և իմ ձայնով ասում, հավաքվեք բոլորդ իմ առանձնասենյակը, բոլորը գալիս են, ես չկամ, բա ուր Ախերյանյանը, ասում են, ես եմ ես որ ձեզ որոշ է, իր ձայնով հրավիր եմ։ Ես սիրում եմ ժողովրդին, ես այդ կրթությունը ունեցել եմ, ես ուսուցիչ եմ ունեցել, որի անունը Արմեն Խոստիկյան էր, ինքը ժողովրդի հետ շատ լուրջ էր վերաբերվում այդ թեմայով, ոչ այդքան Ֆրունզը, ոչ այդքան Խորիկը, ինքը, իրանից եմ դա սովորել, ուրեմն ասենց իրար հետ գնում էինք, գերություն էի անում, ես ընկերներն եղել են Ֆրունզը, Խորիկը, չնայած տարիքով մի 15-18 տարի փոքր եմ եղել, բայց ինձ հետ ընկերություն անում էին։ Ասում այո Արմեն Միսակիչ, դա արագացրած ու ինքը շատ բան մարդ էր էլի, պրծի ուշացանք բան ինքը գալիս է։ Բարև քույրիկ ջան, բարև աղջիկ ջան, բարև ճուտիկ ջան, բարև քութիկ ջան, սաղին բարևում է գալիս է։ Ասի Արմեն Միսակիչ, ասի ուշանում ենք էլի մի կարևոր եմ ասես, արիշտը դմբո, ուրեմն ես հիշի։ Դերասանի համար ավելակարևոր ժողովուրդն է, հանկարծ ժողովրդին աչքը թող չանես, ինքը նենց կներանա քեզնից, որ էլ կյանքում չես կարող այդ հավատը վերցնել, նա համար ինչքան իրանք են քեզ սիրում, 5 այդքան դու պետք է իրանք սիրես ու արգես, ժողովրդին, նրանք գնահատական տվողը նրանք են։
հաղորդման գործընկեր Անիտա Բյութի Հաուս։